Թուրքիան կկործանվի Ռուսաստանի ձեռքով, իսկ հայերը հույն պայծառատեսի հայտարարությունը ցնցել է ողջ Ադրբեջանն ու Թուրքիան։ Կկործանվի Թուրքիան, նախագահ Էրդողանը կունենա սարսափելի վախճան, հույն հայտնի պայծառատեսի Փայիսի Աֆոնսկի սենսացիոն հայտարարությունը։ Ստամբուլ քաղաքը դարձյալ կլինի Կոստանդնուպոլիս։ Հայտարարել է հույն հայտնի պայծառատես Փայիսի Աֆոնսկին։ Փայիսի Աֆոնսկին մեր ժամանակների Նոստրադամուսն է համարվում, նրա կանխատեսումներից բոլորն են դարձել իրականություն։ Չեռնոբիլի ատոմակայանում կատարված վթարը, պատերազմ Սիրիայում, խորհրդային միության փլուզումը, ՆԱՏՕ-ի ուժերի կողմից Հարավսլավիայի ռմբակոծումը, Վրաստանում հեղափոխություն և այլն։ Այն հանգամանքը, որ այս տարիների ընթացքում Թուրքիան շատ պետությունների դժգոհության թիրախն է եղել, դա փաստ է։ Պայծառատեսի կանխատեսումների համաձայն Թուրքիան հենց ռուսների ձեռքով է կործանվելու և բաժանվելու է 3 մասի։ Բոլորդ կիմանակ պատերազմի սկիզբը, երբ Թուրքիան հարձակում կկատարի Ռուսաստանի Դաշնության վրա, միջերկրական ծովով։ Սկզբում թուրքերը կկարծեն, որ հաղթում են, բայց դա նրանց վերջը կդառնա։ Արդյունքում Կոստանդնուպոլիսը դարձյալ կլինի հույներինը, նշել է պայծառատես Փայիսի Աֆոնսկին։ Հետազոտողները վերծանել են նաև ֆրանսիացի բժիշկ ու մարգարե Միշել Նոստրադամուսի «Մարգարեություններ» գիրքը, որը 1555 թվականին են ագրել։ Հասարակության որոշ մասը Նոստրադամուսին համարում է հեքիաթային միստիկ կերպար, իսկ մյուսները իսկական մարգարե։ Նոստրադամուսը կանխագուշակել է 1666 թվականի Լոնդոն քաղաքի մեծ հրդեհը, 1789 թվականի ֆրանսիական հեղափոխությունը, Հիտլերի իշխանության գալը, Քենեդի իսպանությունն ու անգամ սեպտեմբերի 11-ի ահաբեկչությունները, եթե հավատանք տվյալ վերծանումներին, երրորդ համաշխարհային պատերազմը տևելու է 27 տարի, ով կսկսի պատերազմը դեռ հայտնի չէ, նշվում է ամբողջ Եվրոպայում ու ԱՄՆ-ում ահաբեկչության, իսկ մերձավոր արևելքում կրոնական ծայրահեղականության աճի վերաբերյալ։ Ցարգո պարոն նախարար, հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ։ Մենք այսօր շատ կարևոր հարցեր ունենք քննարկելու մեր երկկողմ հարաբերությունների զարգացման և խորացման հարցը, այդ թվում նաև տարբեր հարթակներում մեր համագործակցության հարցերը։ Իհարկե տարածաշրջանում այսօր առկա իրավիճակը մեր քննարկումների կարևոր թեմաներից է լինելու։ Տարածաշրջանի կայունությունը և խաղաղությունը և կայուն զարգացումը կարծում եմ մեր ընդհանուր հետաքրքրությունների տիրույթում։ Եվ իհարկե մեր երկրների հարաբերությունները հիմնված են ավանդական բարեկամության վրա, և միշտ ուրախ ենք Իրանի ներկայացուցիչներին ընդունել մեր երկրում։ Ճնողանը խոսվազիր, բսյար տաճակոր մկոնան աս ֆորսատի կե ճնովարի ببنده و همکارانم داد دید که خدمت شما برسیم. مدرگوم ورچاپت شناخالیتون هرمون تز بر از آره کندرلتیک این تیمین بورز گرنرین حالی تلید تزه. سلام های گرم جناب دکتر روحانی رو برای شما دارم و آرزوی ایشون برای موفقیت و سلامتی جناب. Ես պետք է փոխանցեմ դոկտոր Ռոհանին ջեր ողջունները ձեզ, և նա ձեզ մաղթում էր քաջ առողջություն և հաջողություններ։ Արմենստան یک همسایه بسیار خوب جمهوری اسلامی ایران هست و روابط ما با ارمنستان روابط بسیار صمیمی و بسیار نزدیک. Հայաստանը Իրանի իսլամական հանրապետության լավ հարևանն է, և մենք Հայաստանի հանրապետության հետ ունենք շատ ջերմ հարաբերություններ։ Բարոյ շախս շումա դար Իրան էհտերամ բսիար զիադի գայելին բե ունվան ֆարդի կե շուջաաթ սուլհ ռո դաշտե։ Անձամ ձեր անձի նկատմամբ Իրանում մեծ հարգանք են տածում այն քաջության վերաբերյալ, որ դուք խաղաղության ուղղությամբ այդ քայլը վերցրեցիք։ ما با شما نگرانی های مشترک منطقه‌ای داریم. من دست به یک انتانور در تشرجانه این متوقع و از زمان درگیری هم با شما و دیگر کشورهای منطقه در تماس بودیم و دوست داریم این تماس ها رو برای یک آینده همکاری و صلح در این منطقه دنبال کنیم. Այդ հակամարտության առաջին իսկ օրվանից մենք և ձեզ հետ, և տարածաշրջանի այլ երկրների հետ միշտ կապի մեջ ենք եղել, և ցանկանում ենք, որ այդ կապը պահպանենք, ուրեմն հեռանկարու
դառնալով համագործակցության հերանկարներ։ حوزه‌های مختلف فرصت در روابط دو جانبه ما و همینطور در روابط چند جانبه وجود داره که امروز خوشحال میشم در خدمت شما در مورد اونها صحبت کنیم. ուրեմն եւ երկու ֆորմատով եւ բազմակող ֆորմատով բազմաթիվ հնարավորություններ ունենք համագործակցելու։ Այսօր ուրախ կլինեմ այդ հարցերի շուրջ միասին քննարկումներ ունենանք։ جناب عالی مواضع جمهوری اسلامی در قبال بحران رو به خوبی میدونید. برای ما رعایت حقوق بین الملل، حفاظت از مردم و رعایت حقوق اقلیت‌ها و تمامیت ارضی و عدم توسل به زور مواضع اصلی و راهبردی سیاست خارجی ماست. آشوشت دو گیران اسلامکان خانرابدوچان دیرکوروشوم دیده چکراجامی برابریل در میجازگاین ایراوکی پاکپانوم نه ժողովուրդների պահպանումը, փոքրամասնությունների պահպանումը եւ ինչպես նաեւ տարածքային ամբողջականության պահպանումը եւ ուժի չկիրառումը։ Ռահբերի Մուազզեմ Ջումհուրի Իսլամի բար զարուրատ զինդեգի շրաֆատմանդանե ու համրահ բա ամնիյաթ համե արմենիհա դար ին մնտեգե տաքիդ դաշտան ու մա համ կե միզբան تعداد زیادی از هموطنان ارامنه خودمون هستیم و در خدمت اونها هستیم و اونها ما با اونها رابطه دیرینه داریم بر این اصل اصرار داریم. آشش دوک تغییر نایب میر هوکبور آراج مرتی قدوما بور حیلی آمودان بیچان پاپانوم نر یا بیشپس نایب نرانس آجانا پاتیف کیانکی ապահովում ներ եւ ինչպես նաեւ դուք գիտեք որ մենք Իրանում հյուրընկալում ենք մեր հայ հայրենակիցներին եւ միշտ պատրաստ ենք ծառայելու նրանց եւ նրանց հետ մենք շատ լավ եւ ջերմ հարաբերություններ ունենք։ Եկ բար դեգի աս շումա բարայ մեհման նավազիտուն ու բարայ ինքե ին դիդար ռո իջազե դադի տաշաքուր մուկուն։ Եվս մեկ անգամ ցույց տվեք շնորհակալություն հայտնել ձեր ջերմ ընդունելության համար եւ ինչպես նաեւ այսօրվա այս առիթը հանդիպան առիթը ձեր կապակցությամբ։Բարգավաճի իմ հարգելի գործընկերներ, պարոն Դալաքյան, իմ լավ գործընկեր, շատ ու շատ գործարարներ այսօր Թուրքիայից ապրանք են ներմուծում ու բերում են։ Ես ուղղակի ես ձեզ, որ ընդմիջումը լինի, չեմ ուզում ամբյոնից ասեմ, չեմ ուզում, կասեմ դուք կփոխանցեք, ուրեմն կցույց տամ ձեզ մի բան, որը չեմ ուզում ամբյոնից ասեմ, ինչպես նաև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը իշխանություն է եղել այն ժամանակ, երբ որ եղել են հայ-թուրքական արձանագրությունները։ Այո, պարոն Աբովյան, ничто не забыто, ոչ մեկ ոչ մի բան չի մոռանում, եւ ասեմ ձեզ ինչն է վերջացել, վերջացել է այն, որ դուք չկարողացաք ձևավորեք առաջարկ Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, որ որքան էլ մենք վատը լինենք, սխալված լինենք, այնուամենայնիվ մարդիկ մտածում են, որ այն ուժերը, որոնք որ առաջարկ են այսօր ներկայացնում հրապարակում, մեզնից վատն են։ Նենց որ երբ որ մեր մասին խոսում եք, վատ բաներ եք ասում, հլը մտածեք, պատկերացրեք այդ վատերը, որ ասում եք, բայց ձեր առաջարկը ինչքան վատն է, որ այդքան ասելուց հետո այնուամենայնիվ չի ստացվում քաղաքացու համար առաջարկ ներկայացնել։ Մենք մեր քաղաքացիների հետ ազնիվ ենք եղել, իրանք մեզ ընտրել են ու հիմա իրանք, այո, շատ շատերը մեր շատ սխալների պատճառով միգուցե հիասթափված են։ Մենք իրենց հետ կխոսենք, իրանք մեզ կդատեն, կբերեն այս սրա կամ չեն բերի, բայց դուք այդ հարաբերությունների հետ ինչպես անցյալում կապ չեք ունեցել, ապագայում էլ կապ չեք ունենալու։